Վլադիմիր Արզումանյան։ Մանկական Եվրատեսիլ երկի մրցույթը կանցկացվի Հայաստանում այս տարվա դեկտեմբերի 3-ին Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիրում։ Կատարվել է առաջարկ, եւ առաջարկը եղել է Եվրոպական Լրացակողների Միությանը շատ պրոֆեսիոնալ կերպով, եւ նրանք էլ իրենց հավանությունը տվել են, որպեսզի այս մրցույթը գա Հայաստան։ Մրցույթի անցկացման ծախսերի մի մասը կհոգա Եվրոպական հեռարձակողների միությունը, իսկ մյուս մասը՝ մեր պետությունը։ Հանրային հեռուստառադիոընկերության խորհրդի նախագահ Ալեքսան Հարությունյանը վստահեցրեց, որ Հայաստանի պայմանները լիովին բավարար են Եվրատեսիլը բարձր մակարդակով անցկացնելու համար։ Միջոցները բավարար կլինեն, որպեսզի մենք ունենանք շքեղ շոու եւ լավ կազմակերպած, որը չի զիջի, կարծում եմ, նախորդ տարիներին եղածներից։ Մրցույթին ելույթ կունենա նաև համաշխարհային մեծության աստղեր։ Նշենք, որ մրցույթի կազմակերպչական աշխատանքներով կզբաղվի շվեդական HD Resources կազմակերպությունը, որը Եվրատեսիլներ կազմակերպելու մեծ փորձ ունի։ Մեր գործընկերները եկել են արդեն Հայաստան, տեսել են, շատ տպավորված էին մեր մարզահամերգային համալիրով, մեր տեխնիկական բազայով, ստաֆով, այնպես որ տեղ մենք խնդիր չենք ունենա, հույսով եմ։ Դեռևս պարզ չէ, թե քանի երկիր են մասնակցելու մանկական Եվրատեսիլին, նրանց թիվը կարող է հասնել մինչև 18-ին։ Լուսինե Հովանիսյան, Հովիկ Գրիգորյան, Սլաքեյ։